before we end this part, but there will be another part, and we're almost done. But I'm told, and one of our very important members, the chair lady of Esayan Alumni Committee. Esayan is one of the oldest and most prestigious girl high schools in Bolis, in Istanbul. Alin Donikyan has a poem she wants to share with us. Hmm? So where is she? She's there. Okay, Digin Alin. And as she made surprise poem. just so as she makes her way here, let me tell you what we'll do. After we hear from Digin Donikyan, we will use those candles that were given to us. And I will be lighting the candle of one of the people that I will thank before I close. One of the people that always makes sure that OIA functions the way it does. My colleague, the president of our executive committee, Rafi Arukyan, and then he will light the candle of another person. We will then have a procession, go to the roof, and we do have a very, very special vigil program. So, Hima, begin Ali Noikyan. It was a big surprise for me. Դեղահանության մատնեցին, երախաները մորթեցին, մայրերը բռնապանեցին, ծերունիները քլխադեցին, ընտանիքները բաժան-բաժան դին, միայն որբուկներ մնացին, հայու փշրանքներ, որբեր, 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 այս է իմ պատմությունս, արյուն, Sarsap ու թախից 100 տարիներ անցան այդ դաժան օրերում վրա այն նախ վախաստու գսկից էր հետո երագներում մեջ խոսող ոխերիմ զայրուտ պարգություն հետո տոտակում վերաբրելու չանք ու այսօր աշխարի վարզված փաստերով փաստված հայոց իրականություն չգրծան վերջացնել հայազգը, արմադահան եղանք, պայց ոչ երազահան։ Դես աշխարի երգերներում և ողջ Հայաստանում, նորագալույց եգեղեցիներ, հայկական բաժարաններ, համալսարաններ, երկչախումբեր, ղեկավարներ, հորինողներ, քրական աշխարի դիդաններ, քիդական աշխարի քյուդարարներ, մարզական ջյուղերու ախոյաններ, արվեստագետներու աշխարհահռչակ քույլմը, ու թեր շադեր շադեր, որոնք հայուն անունը կբանզացնեն, ու մնացող Անադոլուի մեջ ապրող, թուրք կարծվող, թուրք ճանցված, բայց հայու արյուն գրող, հազարավոր թաքնված հայեր, հրան դինքի թողներ, գոդորեցին, չարտեցին, դեղահանության մատնեցին, բայց չգրցան հաջողիլ հայազգը բնաճնչել, հայը այսօր գքոյադև է ամեն երկրի մեջ, ամեն հողամասի մեջ, նետված հունդերուն ձիլեր ուտա, ու պիտի դա, ապրեցնելով իր հայությունը, իր ազգությունը, իր մշակույթը ու իր պատմությունը, անսալով միայն չոր ներողությունը, որ աղոտ կլլա, հայր մերը լլա, անիրաված մեր բաբերուն հոգին։